Հակոբ Կոջոյանի անվան կրթահամալիրում 20 տարի ջեռուցման խնդիր կար։ Ձմռան ամիսներին աշակերտները վերարկուներով էին դասի նստում։ Շկալայի մինիմումին գոնե հասցնում ենք, որպեսզի դասերը չընդհատվեին։ Սա ցույց է տալիս ջրի ճնշումը, սա ջրի ստացված տաքությունը։ Ջերմաչափը ցույց է տալիս 31 աստիճան։ Բավարար, որ դասասենյակներում ծաղիկները չթոշնեն։ Տիկին Սողոմոնյանի փորձած տարբերակն է. Եթե թարմ են մնացել, ուրեմն տոնորերին էլ ջեռուցումը չի դադարել, ինչպես որ պահանջվում է։ Մրսող աշակերտների մասին քաղաքապետարանի կրթության վարչության պետը անցյալով է խոսում. 133 դպրոցը, 134 դպրոցը, 163 դպրոցը, այդ դպրոցներում մինուս անվերջություն էր։ Դեկտեմբերի 1-ից մայրաքաղաքի բոլոր 164 կրթօջախներում ջեռուցման հարցը լուծված է, բայց անելիքներ կան, ջերմամեկուսացումն է թերի։ Այնպես չի, որ այս հարցերը լուծվեցին կախարդական մի փայտիկով։ Տիկին Սողոմոնյանը շրջել է բոլոր դպրոցներով ու համոզվել, որ երկու շաբթվանից, երբ վերսկսեն դասերը, պլյուս 18-ի փոխարեն մինչև 22 աստիճանը կապահովվի։ Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։